Շնորհակալություն, հարցս ուղղում եմ էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանին, պարոն նախարար, մեր կառավարության առաջնահերթություններից մեկը գյուղատնտեսությունն է եւ 2021 թվականից էկոնոմիկայի նախարարությունում մազային մոնիթորինգի վարչության աշխատակիցների թիվը կտրուկ կրճատվեց 80-90 աշխատակից էին, որոնք կրճատվելուց հետո մնացին 15 հոգի, այդ 15 հոգին էլ դարձան գյուղծառայությունների պոակի աշխատակից, եւ 2022 թվականի հուլիսից ընդհանրապես այդ վարչությունը դադարեց գոյություն ունենալ։ Արձագանքներ են գալիս, որ այդ մոնիթորինգի վարչության փակման պատճառով բավականին խնդիրներ են առաջացել գյուղատնտեսության ոլորտում, կապված նրա հետ, որ աշխատակիցները տեղեկատվություն էին հավաքագրում, վերլուծություններ էին կատարում և ներկայացնում արդյունքների մասին և մազային այցելություններ էին կատարում։ Հիմա ընդամենը 15 աշխատակից են, որոնք ֆիզիկապես չեն կարող կատարել այն աշխատանքները, որոնք կատարում էին այն մոտավորապես 90 աշխատակիցները, և քաղաքացիների հետ կապված խնդիրներ առաջանում, փոխհատուցումներն են ուշանում, և ընդհանրապես այն բոլոր ծրագրերը, որոնք կատարվում են գյուղատնտեսության ոլորտում, այս աշխատակիցների աշխատանքի բացակայության պատճառով ահագին տուժում են։ Խնդրում եմ պարզաբանեք, թե ինչու եք նման որոշում կայացրել, և քանի որ այս ահռելի աշխատանքը, որը կատարում են 80-ից 90 աշխատակից, հիմա ընդամենը կատարում են 15 հոգի, այսինքն մեկ մարզում 1 հոգի, որը ի վիճակի չէ ամբողջ մարզում այցելել, օրինակ, ինտենսիվ այգիներ ունեցող քաղաքացիներին և այլ ծրագրերից օգտվող մեր գյուղատնտեսներին, և այն բոլոր աշխատանքները, խնդիրները, վերլուծությունները վերհանել և ներկայացնել։ Շնորհակալություն։ Հարցինքը պատասխանել էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Շնորհակալություն հարցի համար, նախ վերջից սկսեմ, ընդամենը մի ծրագիր ունի դժվարություններ, փոխհատուցումների հետ կապված, և խնդիրը ավելի շուտ ոչ թե այդ ծառայության բացակայությունն է, այլ այդ ծրագրի ներքո պատշաճ փաստաթղթաշրջանառությունը շահառուների կողմից չապահովել է, և այդ առումով պահանջում է աննորմալ քանակի ֆիզիկական աշխատանք, որպեսզի շահառուների մեծ մասի բերած ոչ հարկային և ոչ պատշաճ փաստաթղթերը ֆիզիկապես հաթաց ստուգվի։ Այդ առումով մենք որոշակի առաջարկներ ունենք, կներկայացնենք, և հուսով եմ, որ այդ մի ծրագրի հարցը կլուծենք։ Մյուս բոլոր ծրագրերը իրենց բնականոն և ես կասի բավական լավ տեմպերով աշխատում են։ Կարող եմ օրինակ բերել մեր վերջի ծրագրերից մեկը, անցած տարվա աշնանացային ծրագիրը, որը մենք նոր մոդելով ձևակերպեցինք, այսինքն համայնքներին տվեցինք այդ ծրագրերի կառավարման ընդհանուր մոդելը և իրականացումը, և կարող եմ ասել, որ մենք արդյունքներից գոհ ենք, տեսնում ենք, որ թե մոնիտորինգը, թե ծրագրերի իրազեկումը բավական լավ ձևով է գնում, և մենք մեր առջև դրած թիրախներին հասել ենք։ Հետևաբար մենք մեր աշխատանքը համայնքների միջոցով մեր ծրագրերը տեղացնելու ուղղությամբ շարունակելու ենք, և կարծում եմ, որ դա ապակենտրոնացման բավական լավ օրինակ է։ Մյուս կողմից, եթե խոսենք գյուղծառայությունների կենտրոնի մասին, ապա մենք իհարկե աշխատակիցներից 15-ին ենք տեղափոխել, բայց ֆունկցիան ամբողջությամբ, մոնիտորինգի նաև ամբողջությամբ տեղափոխել ենք այնտեղ, և այդ կազմակերպությունը ի թիվս բազմաթիվ այլ ծառայությունների, նաև մոնիտորինգի ծառայությունների իրականացնում և նաև խորհրդատվության։ Եվ կարող եմ ասել, որ այդ տարումը մենք որևիցե որակական անկում չենք արձանագրում։ Նույն գյուղծառայությունների կենտրոնի վերջերս արած շատ կարևոր աշխատանքներից մեկն եմ համարում նաև կենդանիների համարակալումը, ես ինքս էլ բազմաթիվ համայնքներում հաճախ եմ լինում, և կարող եմ ասել, որ վերջի 15 օրվա մեջ ընդամենը 2 հատ նորածին հորդ եմ տեսել, որ համարակալված չի, այսինքն
են ծրագիրը, որը երկար տարիներ չեր լուծվում, հիմա կարելի ասել ամբողջությամբ լուծված է, եւ մենք այդ ենթակառուցվածքը սկսում ենք արդեն օգտագործել բավական արդյունավետ։ Շնորհակալություն։ Արձագանք։ Պարոն Քերոբյան, դուք ասացիք, որ 15 աշխատակիցներով որևէ որակական անկում չեք նկատում գյուղծառայությունների այդ բաղկի աշխատակիցների, սակայն ես այդքան էլ վստահ չեմ, որովհետև իհարկե դուք եք ոլորտի պատասխանատուն, սակայն մենք նույնպես կապ ունենք մարզերի հետ, քաղաքացիների հետ եւ տարբեր բողոքներ ենք լսում, եւ ես չեմ կարծում, որ 80-ից 90 աշխատակցի աշխատանքը 15 հոգով կարելի է այնպես կատարել, որ որակական որևէ տարբերություն չլինի։ Դուք ասացիք, որ նաեւ շահառուների կողմից պատշաճ փաստաթղթաշրջանառությունը չներկայացնելն է խնդիր առաջացնում, չեմ կարծում, որ բոլոր շահառուները այդտեղ խնդիր կարող են ունենալ, որովհետև չեմ կարծում, որ բոլորը կարող են սխալ ներկայացնել իրենց փաստաթղթաշրջանառությունը։ Ուղղակի դուք իմ հարցին խնդրում եմ պատասխանեք, դուք չպատասխանեցիք, թե ինչու նման որոշում կայացվեց, որ այս մոնիթորինգի աշխատակիցների թիվը կտրուկ կրճատվի, որն էր պատճառը, որովհետև նորից եմ կրկնում, երբ մեր առաջնահերթությունը գյուղատնտեսության ոլորտն է, ապա կարծում եմ, որ ավելի մեծ ուշադրություն պիտի դարձվի այս ոլորտին եւ աշխատակիցները, որոնք կատարում են այդ աշխատանքը, այդ մոնիթորինգի աշխատանքը, ավելի շատ պիտի կատարեն այդ աշխատանքը, որովհետև գյուղատնտեսությանը վերաբերող ծրագրերը մենք անընդհատ ընդլայնում ենք եւ զարգացնում ենք, եւ հետեւաբար ուշադրությունը այսպես չեմ կարծում, որ ճիշտ է բաշխվում։ Շնորհակալություն։ Տիկին Դավայան, մենք պատշաճ հիմնավորումները 2021 թվականին ներկայացրել ենք, թե ինչու ենք համարում, որ այս 69 կարծեմ հոգու աշխատանքը արդյունավետ չի, ձեզ գրավոր կտանք հիմնավորումները ամբողջությամբ, կարծում եմ, որ մեր դիրքորոշումը չի փոխվել, ես ասեմ 15 հոգի տեղափոխվել են, բայց չի նշանակում, որ 15 հոգով են մոնիտորինգը անում գյուղծառայությունների կենտրոնում, բացի այդ 15 հոգուց շատ ավելի շատ աշխատակիցներ են աշխատում, և այդ գործողությունը արվում է ոչ 15 հոգով, բացի այդ ես ասի, որ մենք նաև բոլոր համայնքներում համարյա ունենք գյուղատեսության համար պատասխանատուներ, մարզերում ունենք, մարզպետարաններում ունենք գյուղատեսության համար պատասխանատուներ, և դուպլիկացիայի կարիք չենք տեսնում այդ առումով։ Չէ, ես եմ շաբաթ օրը հանդիպել գյուղատեսության Տաթև համայնքի գյուղատեսության պատասխանատուի հետ։ Լավ, շնորհակալ։